Ախալքալաքի եւ Նինոցմինդայի մունիցիպալիտետներում վրացական երազանք ժողովրդավարական Վրաստան երկրի կառավարող կուսակցության կողմից մեծամասնական պատգամավորության տեկնածու առաջադրված։ Գործող պատգամավոր Սամվել Մանուկյանի նախընտրական քարոզարշավը շարունակվում է։ Սեպտեմբերի 27-ին համաձայն գրաֆիկի քարոզարշավի մասնակիցներն առաջինն այցելեցին Մոդեգամ գյուղ։ Այս գյուղն Ախալքալաք շրջկենտրոնից 26 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում։ Մոդեգամցիները ջերմորեն ողջունեցին հյուրերին։ Նախ ներկայացվեց Սամվել Մանուկյանի մասին, նշվեց, որ մեծամասնական պատգամավորության տեկնածուն պատահական անձնավորություն չէ։ Դեպուտատյան տեկնածու հարգարժան Մանուկյանը, որը ձեզ ծանոթ է դրվածքը, գեցվածքը, մուտք ու ելքը, ուստի ես ուզում եմ ուշադրություն դարձնել հետևյալ հարցին. Հարգարժան Մանուկյանը պատահական անձնավորություն չէ։ Սամվել Մանուկյանը ներկայանալով մոդեգամցիներին բացադրեց, որ հաջախակի հանդիպումները իր և ժողովրդի, իշխանության և հասարակության միջև փոխհամաձայնությամբ միասնական ջանքերի արդյունքում կնպաստի տարածաշրջանի էլ ավելի զարգացմանը, կենսապայմանների բարելավմանը և մատաղ սերնդի հեռանկարային ապագայի ստեղծմանը։ Միայն համագործակցությունն ու մշտական հաղորդակցությունը կապահովի ժողովրդին հուզող հիմնախնդիրների կարգավորումը։ Մոդեգամ գյուղի բնակիչներն իրենց առաջնային հիմնախնդիրներն են համարում ճանապարհի վատթար վիճակն ու գազավիգացման հիմնախնդիրը։ Մոդեգամ գյուղը ժամանակին ծաղկուն գյուղ եղել։ Տարական պայմաններ չլինելու պատճառով երիտասարդները լքեցին գյուղը։ Մեկը իմ տղաս, 3 երեխա առավ գնաց, հարևանս, մյուսը եւ այլն։ Դպրոցը, գյուղի դպրոցը կանգնած է անգման եզրին, 9-10 աշակերտ կա։ Շուտով դրանք էլ կավարտեն, գյուղի դպրոցը փակվի կը։ Գյուղը դպրոց չունեցավ, խանութ չունեցավ, գյուղ չէ։ Մենք կաշ չունենք, եթե հանգարց գնացինք ներքևի գյուղերը բալոն փոխելու, ես ինչ գիտեմ, կամ խանութ գնացինք, ծաղրանքով մեզ ասում են՝ քաղաք եք եկել։ Հա, ճիշտ է։ Հա՞։ Մենք էլ համ ամաչում ենք, համ էլ մենք մեզ, չգիտեմ, մեղավոր ենք զգում, մենք ենք մեղավոր, դա ղեկավարությունն է մեղավոր, ղեկավարությունն է մեղավոր, այնքան են խաբեվոր մեզ, հիմա չենք հավատում, դե այստեղան ճիշտ է խոսում։ Դե ոչինչ, խմելու ջուր ունենք, կարնան գլխին, մեր խմելու ջուրը տարնակը ոնց որ լիմոնադի գույն, խողովակները անպետք են, ծնհալքի ջուրը գլսվի մեջը, ворокман ջուրն է, ոչինչ, մի հատ ճարամբար ունենք, դե կհերիքի, ոչինչ, գազաֆիկացում է 30 ռուբլի կուտանք, մի պալոն գազ գառնենք, երկու շաբաթ չի օգտի, կիլոն է չէ լցած էս, իսկ վարելափայտի ձեռքերում կիսատ կա, վարելափայտի ձեռքերում էլ էս մեր սարում բաներ կան, թուրքեր կան, գնում են այդտեղից, տարթ են բերում եւ այլն աթար են բերում, որ ձմերը յոլա գնան 30, բայց ժամանակին եղել է մինչեւ 70 տնտեսություն, լքել են գյուղը պայմաններ չունենալու պատճառով։ Ժողովրդի հետ հարցազրույցի ընթացքում պարզաբանվեց, որ խիստ պահանջ ներկայացնող գազի հիմնախնդիրը կարող է լուծվել փոքրինչ այլ կերպ՝ Բորժոմի մունիցիպալիտետի հարևան Բալանթա գյուղից, որը գազաֆիկացված է, ընդամենը 2 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում Մոդեգամ գյուղը։ Գազադարի շարունակությունը դեպի իրենց գյուղ բնակիչների կարծիքով այնքան էլ մեծ դժվարություն չի ներկայացնում, ընդամենը պետք է ցանկություն եւ տեղական ինքնակառավարման ղեկավար մարմին ների կողմից աջակցություն, այսպիսի առաջարկ եղավ բնակիչների կողմից, իսկ մնացած խնդիրները ճանապարհի բարեկարգման եւ այլնի մասին հագիճ կերպով քննարկվեցին։ Հաջողություն մաղթելով Սամվել Մանուկյանին հետագա գործունեության մեջ մոդեգամցիները խոստացան առաջիկա ընտրություններին ակտիվորեն մասնակցել, միաժամանակ առաջարկելով ղեկավարներին հաջող այցելել իրենց գյուղ։ Մոդեգամ գյուղից հետո քարոզարշավի մասնակիցների այցելած հաջորդ գյուղը Կաջոն էր։ Կաջոցիները ևս ջերմորեն ողջունեցին։ Տերի Կաջոցիներ, այսօր մեր տարածաշրջանը ներկայացել Ախալքալաքի և Նինոցմինդայի մեծամասնական տեկնածու Սամվել Մանուկյանը։ Ողջունում ենք նրանց այցը, որ
Ինչպես նախընտրական քարոզարշավն արդեն իրականացրած այլ գյուղերում, Կաջոյում էլ Սամվել Մանուկյանը մեկ անգամ ևս ընդգծեց, որ իր խոստումը մեկն է՝ լինել ժողովրդի կողքին։ Ժողովուրդ ջան, այսօր հարցական երազանքներ ներկայացուցիմ տեղտացում ես որպես մեծամասնական պատգամավոր, ես համ հավարտացա, համ ուրախացա, որ ինչ որ մեծ ձևին քեզ հասա, որ կարելի է մի բան փոխել։ Լավ ջան, մեր կյանքի մեջ այսօր փոխվի դի բան։ Բան փոխելով քսենք, կարող եք իշեմ գեղական դես տասնում մեր խոսածը, բայց փոխելու բան շատ կա։ Ես խնդրեմ, որ լուրջ մոդենանք այս հարցին։ Այսօր ընդրություն է, այսօր դեպուտատի ընդրություն է, ազգային ժողովի պատգամավորի ընդրություն է, այսօր տեղական ընդրություն չէ։ Ես ձեզ այսօր եկել եմ խոսքուտամ, որ 4 տարին գալիք վերնորյալ աշխատին, դուք մեր դեպքը չեք ունենա, ասեք որ Սամվել Մանուկյանը մեր դեպքը մեր բանը տուն է դարել կամ երել է իոկուտ իրան։ Ես հետիկ կայնամ ձեզի խոստամ, մեմ ամենամեծ բանը դի խոստամ, որ ես ձեր ամեն մեր հարցին գալիմ ձեզի հետ։ Մեշկի իրար տեղած գալին, ամեն մեր հարցը մենք կայնանք ուզեք։ Մենք լավ պետության քաղաքացի ենք, տեղաք չէ, շատ հեզոր ուժեղ պետության քաղաքացի ենք։ Մենք մեր պետությունը մենք դի ստեղծենք ու շինենք, ուժը մենք կուտանք։ Կաջոցիների ներկայացրած հիմնախնդիրները վերաբերվում էին շրջակա միջավայրի պահպանման համար աղբարգղերի պահանջարկին, խմելու ջրի հետ կապված հիմնախնդրին, կարտոֆիլի իրացման հետ կապված հիմնախնդրին ու նաև մանկապարտեզի հիմնախնդրին։ Մանկապարտեզի մասին տրվեց հստակ բացադրություն, որ երեխաների անվտանգության նկատառումից ելնելով մանկապարտեզի գլխավոր մուտքի դուռը պետք է շենքի հակառակ կողմից լինի, որից հետո մանկապարտեզը կգործի, իսկ խմելու ջրի հիմնախնդրի կարգավորման համար եղավ առաջարկ։ Ես եկա ցագինի գինի քչանակը սա։ Ես եղա ջուրը։ Դիտես ես ազնագած ջուրա ունեմ, եմ անչոր իմ հարցը համար կսեմ։ Համ ունենա դի ռեզերվնի բասեին, ասեն գեգած օրը 100 տոն է, մենք ունենաս 300-400 տոնի ջուր։ Որտեղ ջուրը լեսի հավաքվի, հետագա մարդը քետի չունենա։ Համ պետական ծառայողով բեժանով դասեփի։ Երկուսեմ մեջ։ Ուադե օրան ջուրն ու եկել է, ամի ջուր ինչի՞ չէ։ Քիչի՞ չէ։ Ինչն է։ Քիչի՞ չէ։ Դարուբեցի ջան, դարմանա փոխեցի, դարի մոր օկտագորցեն լավ է, էքսի դարին արդեն մեր ոգի բաշխենգը կամ մեգինը չի կա։ Աշտադի բաշխորին դի չթող։ Կաջո գյուղից հետո հաջորդայցը նախատեսված էր հարևան Սիրկվա գյուղում, այստեղ ևս ջերմությամբ դիմավորեցին հյուրերին։ Ներկայացվեց Սամվել Մանուկյանի մասին, Սիրկվան համարվելով փոքր գյուղ չունի դպրոց, գյուղում կա մոտ 23 աշակերտ, որոնք հաճախում են հարևան գյուղ, այստեղ նշվեց ոռոգման համակարգի հետ կապված հիմնախնդրի, հարսանյաց տան զուգարանի վերանորոգման պահանջարկի և խմելու ջրի մասնակի խնդրի մասին, և նաև հնարավորության դեպքում մանկապարտեզի կառուցման, հանդիպման վերջում կոչ արվեց լինել միասնական և քվեարկել վրացական երազանք կուսակցության և Սամվել Մանուկյանի օգտին։ Սիրկվայից հետո նախընտրական քարոզարշավի մասնակիցներն այցելեցին Ագանա գյուղ։ Վրացական երազանքի կողմեն դեպուտատական Թեկնածու մեծամասնական ներկայացած Սամվել Մանուկյանը, ինքը ներկայումս գործող դեպուտատը, ինքը պետության ու շրջանի կողմեն հարկված տղա է, դիմետուկայիկներ ծանոթանալով, իրեն լսելով, կհասկանաք, որ իրականին ծառայելի տղա է։ Ու մնացածը ինչ հարց ունի, շրջանին ամբողջ ղեկավարությունը այսօր գտնվի այստեղ, շրջանի քաղաքապետը, շրջանի Սագրեբուլոյի նախագահ, ցանկացած հարցով, բողոքով, ինչ որ ունի, կհանգստանաք ներկայացնի։ Ագանա գյուղի բնակիչները ներկայացրին իրենց ուզող հիմնախնդիրների մասին, ճանապարհի ասֆալտապատում, կենսապայմանների բարելավում եւ այլն, ու նաեւ խմելու ջրի հիմնախնդիրը։ Ահա, դառնա առանց ջրի յետք կա, ոչ կատնադավությունը զարգանա, ոչ էլ մսածությունը։ Մենք ուզենք, որ Սամսրու ջուրը շլանգով բերենք, այսինքն երկու գեղով եթե հնարավոր է, եղտիլան, մեկել մենք, միանանք, ջուրը բերենք, մեկ ռանդը իրենց յայլանդն է, մեկ ռանդը մեր։ Ագանայում ևս հիմնախնդիրներին վերաբերվող հարցադրումներն ու երկխոսությունները վերածվեցին ջերմ ու մտերմիկ զրույցների։ Հանդիպման վերջում ագանեցիները ևս վստահեցրին, որ կլինեն միասնական, ակտիվորեն կքվեարկեն Սամվել Մանուկյանի և վրացական երազանք կուսակցության օգտին։ Ագանայից հետո քարոզարշավի մասնակիցների այցելած հաջորդ գյուղը Ալաթուման գյուղն էր, նույնպիսի ջերմ ընդունելություն ցուցաբերվեց նաև ալաթումանցիների կողմից։ Սամվել
Սամվել Մանուկյանը շնորհակալություն հայտնեց ջերմ ընդունելության համար, ներկայանալով նշեց, որ իր և վրացական երազանք երկրի կառավարող կուսակցության կարգախոսն է հանուն Վրաստանի հաջողության համար, լինել միասնական և խոստացավ միշտ լինել ժողովրդի կողքին։ Մտածեք, որ դուք այդ պետությունը շինելու համար եցեք, որտե՞ղ ցեկեք, որ Սամվել Մանուկյանը կամ ներուժ մարդը դառնա դեպուտատ։ Ես ձեզ խնդրեմ, որ ձենը դա քաղաքական երազանքի մեմա ինձ։ Ես այդ ամեն մեկ դեպա ձենին պատասխանը դուք։ Ես ձեզ այսօր այդ խոսքը։ Ես ուրիշ բան չունեմ ասելու։ Ալաթումանի հիմնախնդիրներից նշեցին գյուղամիջյան ճանապարհների վիճակի, խմելու ջրի, ոռոգման համակարգի հետ կապված և այլ խնդիրների մասին։ Սակայն հարկ է նշել, որ ասֆալտը արդեն հասել է Ալաթուման գյուղ, հաջորդ տարի կշարունակվի դեպի Բեժանո գյուղի ուղղությամբ։ Բնակիչների պահանջով կառուցվել է նոր բուժգետ, երիտասարդների պահանջով մարզադաշտի կառուցումը դեռ ընթացքի մեջ է և այլն։ Ալաթուման գյուղի բնակիչը բարձրաձայնեց մի հիմնախնդրի մասին, որը վերաբերվում էր մայրաքաղաքում շուկաներ բանջարեղեն վաճառող անձանց կանձումների ավելացմանը։ Դե առաջօր դեթայինք բազար, մի շոգում քարտոզախենք, երկրորդ բազարին հաշի։ Կանելու բան, բարձր։ Հիմի 300 կիլո ծախես չի դրա։ Որ երկրորդ գայլ։ Ռիսկի հանել։ Նույն բազարի տարածքը, նույն բանը 10 դոլարը, հիմի 30 դոլար։ Ես ասեմ, բազար կասեմ մեր քան։ Բազարին եկեք։ Մենք չենք քսյաստանը։ Ես ասեմ, ես բանը չգող, այդ տարածքը ոչ հաշվականներ ոչ էս իմին չի ասենք մեծ ծախսել։ Իսկ մեկ այլ բնագիչ կոչ արեց լինել միասնական, կարևորելով, որ ժողովրդի հետ ղեկավարության հանդիպումները լինեն հաճախակի։ Միասնական դելնինք, հնարգենք դի ցանկացած հարց իրարել ու շփումը գյուղացուց հետ ամենակարևոր նադիգ է։ Կոնե երամսյակը մեկ անգամ դարի 3-4 անգամ գյուղացուց հետ շփում է լիարժեք։ Ձենոր մենք արդեն ունի։ Ամենակարևոր բանը գյուղացուց հետ որ ներկայանան, ներկայացնեն, մարդկանց հնարավորություն ունեն հավաք քալու կամ չեն գրնա շուտ-շուտ ներկայանա տեսնի։ Եթե որ մասնակցությունը հանդիպումները շուտ-շուտ ելին, ավելի լավ կլինի։ Հավատ ամեն ինչ։ Տղա ջան, եթե մենք հայ մի խոսենք, որ ամեն օր հանդիպենք, էլի խապած կլինի։ Բարելի է ստեղծել բայ։ Ալաթումանից հետո նախընտրական քարոզարշավի մասնակիցների այցելած վերջին գյուղը Բեժանո գյուղն էր։ Այս գյուղը նախալքալակից հեռու է 28 կիլոմետր։ Բեժանոցիները նախատեսել էին առանձնահատուկ տոնական ընդունելություն։ Սամվել Մանուկյանին այսպես յուրահատուկ ընդունելությունը կապված էր գրեթե ողջ գյուղի հետ նրա մտերմիկ կապն ու հաճախակի Բեժանո գյուղ այցելությունը։ Նույնպիսի ջերմությամբ և հարգանքով էլ ներկայացվեց Սամվել Մանուկյանի և քարոզարշավի մասնակիցների այցի նպատակի մասին։ Ինչպես գիտենք, հոկտեմբերի 31-ին ամբողջ Վրաստանում պետք է տեղի ունենա պարլամենտական ընտրություններ։ Այսինքն ամեն շրջաններից մենք պետք է ընտրենք մեր պատգամավորը։ Այս տարի մեր իշխող գուսակցությունը վրաց երազանքը, ախալքալակ և Նինոց Մինդա մեծամասնական պատգամավոր է առաջադրել ներկայիս համամասնական ցուցակով ընտրված պատգամավոր մեր բոլորիս ծանոթ Սամվել Մանուկյանին։ Եվ այսօր մեր հյուրերն են մեր պատգամավորի թեկնածու Սամվել Մանուկյանը, բարձր ախալքալակի քաղաքապետ Յուրա Ունանյանը, Ագրեբուլոյի նախագահ Նաիր Իրիցյանը և քաղաքապետարանի և Սագրեբուլոյի պատգամավորներ և աշխատակիցներ։ Ուրախ ենք, որ այսօր սիրելի ժողովուրդ և հյուրեր գտնվում եք Բեժանոյում այս
գյուղական աշխատակներից կտրվել եք եւ եկել եք լսելու մեր պատգամավորին։ Մեր պատգամավորը, ինչպես ասացին, ներկայիս ընտրված համամասնական ցուցակով էր, ունի աշխատանքային փորձ, ունի բարձրագույն գրթություն, ամենակարևորն է, որ ունի մարդկանց հետ շփվելու փորձ։ Մեր ներկայիս պատգամավորը ընտրված է վրաց երազանք կուսակցության կողմից, վստահված է, ժողովուրդ, վստահված է, որ մեծամասնականով Նինոցմին դահախալքալակը ներկայացնում է Սամվել Մանուկյանը։ Սամվել Մանուկյանին ովքեր ճանաչում են, չնայած որ մարդիկ չկա, որ չճանաչեն, բեժանոցիները, որ շատ լավ են ճանաչում, մենք այսօր դիմավորեցինք որպես առաջի անգամներ, ոչ, ժողովուրդ ջան, աղուհացը դա չէր նշանակում, Սամվել Մանուկյանը եղել է Բեժանոյում եւ իրեն փոսքի մեջ միշտ չեշտել է, Բեժանոն մեր գյուղն է, այդպես էլ կա, փոքրից մեծը ճանաչում են Սամվել Մանուկյանը։ Դա ինչից է գալիս? Սամվել Մանուկյանը կաբինետային աշխատող չէ, Սամվել Մանուկյանը միշտ ժողովրդի հետ է, միշտ ժողովրդի կողքին կանգնած է, գիտի ամենքի պրոբլեմը։ Սամվել Մանուկյանը հասանելի է թե հեռախոսով, թե քաղաքում, թե գյուղում, թե ամենտեղ, ինքը կաբինետային աշխատող չէ, ինչպես մնացածը։ Իրեն մոտ մտնելու համար ցանկացած թեթև հարցին համար մենք կարող ենք զանգել կամ տեսնել քաղաքում պարտադիր չոր շապատով հերթ կայինին, որ տեսնենք մեր պատգամավորին։ Եվ այդպես շարունակվի, դի ժողովուրդ ջան, եթե մեր հարցում ունենք, կապ չունի գյուղական, քաղաքի, փոքր, մեծ, մեր պատգամավորը կայնած է մեր բոլորիս կողքին, այդպիսին է Սամվել Մանուկյանը։ Բեժանոցիները եւս ներկայացրին իրենց անհանգստացնող խնդիրների մասին, որոնցից մեկն էր անասնաբուժի պահանջարկը։ Առաջարկ հնչեց պահածոների գործարան հիմնադրել ախալքալաքում, խոսվեց հողատարածքների հետ կապված հիմնախնդիրների եւ բուժգետի պահանջարկի մասին։ Քննարկվեց նաեւ բուրնաշետ, ղադոլար, դուրս, խլոմադուրս գյուղերի բնակիչների բարձրաձայնած խմելու ջրի հիմնահարցի մասին։ Մեկ այլ բնակիչ էլ անհանգստություն հայտնեց անդարային գոտիներում չորացած ծառերի վերաբերյալ, որոնք կարող են հրդեհների բռնման պատճառ հանդիսանալ, ինչպես որ ցուցաբերեցին ջերմ ընդունելություն, նույնպես եւ հրաժեշտ տվեցին բարեմաղթանքներով, վստահեցրին, որ առաջիկա կայանալի խորհրդարանական ընտրություններում կթվարկեն վրացական երազանք կուսակցության եւ Սամվել Մանուկյանի օկտին։ Կարսենը մեր համար շարլավ աստարի աշխատել է, օրինավոր մարդոց ընտանիքին բաժնել է, օրինավոր խոփան չեկնացը տվել է, 2 տղա ունի տվել է, 400 ունի տվել է, եւ ճունի տվել է։ Հիմա մի բանեմ գուզեմ ասելու՝ մեր Սամվելին Մանուկյանին ամենաառաջի մարդ ադմարտն է, այդ օր ընդրություն ելի սազանիր այդ մարդունդան, այդ քասարակ արդար ռաբոճի ընդանիքի ծնված տղայի, ոչ թե քաղկծի, գեղացի տղայի, գեղացուն հետ գեղացի է, քաղկծուն հետ քաղկծի է, ինքն լավ արդար ման չէ, ես այդ կանը գուզեմ։ Անփոփելով սեպտեմբերի 27-ին նախընտրական քարոզարշավի արդյունքները, Սամվել Մանուկյանը նշեց, որ միասնականությունն է Վրաստանի հաջողության գրավականը։ Հարազատ գյուղերը, ինչ իշտ ասած, շապում է մեծ է, գյուղերի հետ էս առաջի անգամը չէ, որ մենք գալիս ենք, շատ շուտ-շուտ այցելում ենք, երևի մոդիկամ չէ եղել էս տարի, անացած գյուղերը ոչ մի անգամ էլ եղել էին։ Մոդիգամի հետ կապված խնդիրը գազն է, այսօր մոդիգամի խնդրի լուծումը կա, անպայման կլուծվի։ Մենակ էլի ուզում եմ կարգնել, որ հետի չեղավ խոսք տալ, ժողովրդի մեջ չխոսվավ, բայց ես հույսով եմ, որ այսօրվա մեր պետությունը ու իշխող կուսակցությունը ճիշտ ճանապարհը գտնի, ինչ ձևով կարելի է մոդիգամը գազով ապահովել։ Ճանապարհներ կան, ձևեր կան, փող կա, ուրեմն այդ հարցերը ես հուսով եմ կլուծվի։ Ինչպես դուք տեսաք, ամեն մի մարդ ուզում է այս գործի մեջ իր լոման ունենա, մեծից փոքրը, ամենակարևորը մեր այսօրվա օրվա դա է, որ մենք կարողացանք ժողովրդին հասկացնել, որ ընտրություն կա, պետք է ընտրել, ընտրելու համար մարդը ինքը պետք է հասկանա, գիտակցի ում է ընտրում։ Վատ պատգամավորը ոչ թե վատ մարդն է, վատ պատգամավորը չաշխատող պատգամավորն է յոկու ժողովրդին։ Ես հույսով եմ, որ կարողացանք հասկացնել ժողովրդին, որ մենք այսօրվա մեր խոսքի տերն ենք դառնալու, կայնելու, ու մինչև այդ 4 տարի ժամանակ անցնի, մենք այդ խոսքերը
ինչ-որ վերջ կտանենք, որ ժողովուրդն իմանա, որ իսկապես սրանք խոսքեր չեն, այլ իսկապես գործն է, որը որ մենք ուզում ենք անենք։ Մենակ մենք միասին կարանք Հայաստանի հաջողության համար աշխատենք։ Մենակ մարդը ոչ մի բան չի կարա, մենք ամեն օր ասում ենք դրա մասին։ Ժողովրդի այս իրանց զգացմունքը դեպի այս գործը տալիս է մեզ հնարավորություն մտածել, որ այդ սկզբունքները ճիշտ են։ Մենք մենակ միասին կարող ենք, ուրիշ ձև չեմ տեսնում, այս փոքրներից, այս ժահելներից, մեծերից բռնած բոլորը ուզում են իրանք էլ մասնակցեն։ Ամենակարևոր մեր գործը դա է, մենք ժողովրդին կարողանում ենք բացատրել, որ ընդրություն կա, մենք միասին ենք անելու այս գործը, իրանք իրանց ձայները տալու են, հետո էլ իրանք հետևելու են։ Շնորհակալություն, ամեն ինչ լավ անցավ, ես տեսա, որ դուք էլ եք տեսնում, ամեն օր փոխվում է մեր համ ոճը, համ խոսելաձևը, համ ժողովրդի պայվածքը, օրերը մոդենում են, մենք դառնում ենք ավելի ակտիվ, ավելի ուժեղանում ենք, ու մենք ունենանք մեծ հաղթանակ, ես ցույցով եմ, շնորհակալություն։